Տիկին Հակոբյան, նախ անդրադառնանք ընդդիմության վերջին 2 օրերին բարձրացած հարցին, որը նաև հանրությանն է հետաքրքրում խոսքը պատգամավոր Հայկ Կոնջորյանի կնոջ աստղաբաշխական աշխատավարձին է վերաբերում։ Դուք գիտեք, այլևս մասնավոր ընկերությունում, որին կառավարությունը մասնաբաժին ունի այդպիսի աշխատավարձական աշխատավարձ ստացող երկրորդ անձինք։ Ես որևէ կառույցի աշխատավարձի չափը հատուկ չեմ նայել ու չեմ կարող հիմա դրա հետ կապված պարզաբանում տամ։ Մենք առհասարակ պարոն Կոնջորյանի թեկնածությունն ենք քննարկում իբրև ազգային ժողովի փոխնախագահ։ Ինձ մոտ էլ է տպավորություն, որ մենք ինչ-որ հայփոստի տնօրեն ենք ընտրում, որովհետև ընդդիմության ելույթները, չգիտեմ, դիտարկումները դրան են վերաբերում, բայց ավելի ճիշտ կլիներ, օրինակ հարցնեին, ինչպիսի քաղաքականություն եք պատկերացնում, որ կվարեք այս կամ այն ուրեմն գործիքակազմը կօգտագործեք որևէ խնդրի, որևէ լավարկվող կամ հարաբերությունների հետ կապված, դրա համար ես հիմա այս կեղծ օրակարգի մեջ չեմ ուզում մտնել, ես գիտեմ, որ պարոն Կոնջորյանի կինը շատ լավ աշխատակից է եւ հենց ներսից է եղել, վարչության պետ է եղել եւ մրցույթի է մասնակցել եւ փաստորեն հաղթել է մրցույթը ինքը։ Մնացած հարցերը արդեն պետք է ուղղել, ես տեղյակ չեմ եւ չպետք է տեղյակ լինեմ, հենց այդ է։ Հիմա մեզ մտցնում են միայն մի այնպիսի օրակարգի մեջ, որին մենք չենք տիրապետում եւ չպետք է նաեւ տիրապետենք նաեւ ի պաշտոնը։ Մեսրոպ Առաքելյանը գրել է, որ վերջի 7 տարիների ընթացքում Հայփոստը մոտ 4 միլիարդ դրամի վնաս է կրել, երբ որ այն հայտնվել է պետության կանոնի ներքո։ Այս մասին որևէ տեղեկատվություն դուք ունեք։ Ես նոր ասացի, որ ես որևէ տեղեկության չեմ տիրապետում, որպես քաղաքացի, որը հայփոստ մտնում դուրս է գալիս, վերջին տարիներին նկատել եմ ավելի բարեկեցիկ սրահներ սպասարկման, դա կարող եմ ասել, ավել բան չեմ կարող ասել, ես չեմ տիրապետում, ես չպետք է ես դրան տիրապետեմ։ Հարություն Նացականյանը բոլորովին այլ օրինակ բերեց, այդ ելույթի ընթացքում, թե ինչ, այսպես ասած, բյուրոկրատական քաշ։ Միգուցե հիմա ինքն էլ խնդիր է բարձրաձայնել, падգամավորը լավ է անում, բարձրաձայնում է։ Հիմա ես դա ինչի պետք է մեկնաբանեմ։ Տիկին Հակոբյան, տեսեք նաև ինչ որ նախկինում, երբ որ նմանատիպ դեպքեր լինում պաշտոնյաների ընտանիքների հետ կապված աղմկահարույց, գործող իշխանությունը, որ ընդդիմություն էր այդ ժամանակ բարձրաձայնում էր եւ ասում էր, որ ընտանիքի անդամների հետ կապված խնդիրներ կան այս կամ այն պաշտոնի նշանակման եւ հիմա ըստ էության արտարացիորեն հարց է բարձրանում Հայկ Կոնջորյանին ազգային ժողովի փոխնախագահի պաշտոնում մերժելու ԿՊ-ի կողմից այդ հարցը, որովհետեւ նրա կինը հանդգնել է աշխատել։ Ոչ միայն հանդգնել, չի հանդգնել աշխատել, այլ նաեւ նրա եղբայրը դրսևորել է ոչ պատշաճ վարկակից։ Օրինակ դուք դատապարտում եք, որ հայոյախառն արտահայտություններով գնում է մեկ հայ ընտանիքի վրա։ Ես ինչպես իմ թիմակիցները ինչու որովհետև մենք բոլորս նույն արժեքներն ենք կիսում, մենք դատապարտում ենք ցանկացած բռնություն, այդ թվում ֆիզիկական բռնություն, որը պարոն Կոնջորյանի եղբոր հանդեպ է եղել։ Հիմա գիտեք, որ նախաքննական մարմնում է գործը եւ գործը հարուցված նաեւ պարոն Կոնջորյանի եղբոր նկատմամբ եւ անկախ դատաիրավական համակարգը կքննի եւ մենք կտեսնենք ով ինչի համար էր մեղավոր։ Ես ձեր լրատվամիջոցներից տեսել եմ այդ զազրելի կադրերը, ինչպես են մի քանի հոգով ուրեմն բռնություն կիրառում մի հոգու հանդեպ եւ շատ դատապարտում եմ հենց բռնության դեպքերը։ Նաև շատ դատապարտում եմ, որ պաշտոնյայի հարազատ լինելու բերումով մարդիկ են թիրախավորվում, այստեղ կանանց իրավունքների ջատագով ներկայացող, օրինակ նոր падգամավորը ներողություն անունը չեմ հիշում դեռևս, որ ներկայացող չէ կանանց իրավունքների ջատագով, բայց դուրս գալ ու թիրախավորել մարդուն, ով մասնագիտական աշխատանք է կատարում միայն նրա բերումով, որ պաշտոնյայի կին է, սա էլ եկեք համաձայնենք, որ ճիշտ չէ եւ եթե մենք ուզում ենք աջակցել այլ կանանց, նրանց ներգրավվածության եւ այլ առումներով, ապա պետք է այս գործելավոճը ուրեմն թողնենք, այնպես որ եկեք մենք էլ հիմա այս մեր ճեպազրույցով չթիրախավորենք մարդկանց նրա բերումով, եթե գործ չհարուցված չլիներ, դուք կարող եք ասել, որ կա նման ուրեմն մամուլում կամ չգիտեմ, նման խոսակցություն, որ նրա կողմից էլ է եղել որոշակի, գործողություններ, կասկածանք կա, ես էլ կասեք ինչի չի գործ հարուցվում, այստեղ նրա դիրքն է միգուցե պատճառը, բայց հիմա երկու անձի հետ կապված էլ կա հարուցված քրեական
գործ։ Եկեք թողնենք, տեսնենք որ Հայկ Կոնջորյանը լինելով ազգային ժողովի փոխնախագահ իր լիազորությունների շրջանակներում կփորձի միջամտել։ Պարոն Կոնջորյանը պակաս դիրք չուներ մինչ այսօր, նա իշխող քաղաքական ուժի խմբակցության ղեկավարն է եղել վերջին 5 տարիներին, եւ եթե նա որևէ լծակ օգտագործել ուներ, դա էլ հարմար պաշտոն էր։